смеяться, Бог вас сохрани. Мама, не грусти, не грусти. Родина моя, как ты без меня, на вершинах снег. Где мои друзья, сберегла ли ты всех? А где Кокорико, пацани мини, Армения моя? Знаю, мама, мама, Армения, ты ждешь меня. Չտը խրես, եթե չգամ ես, գիրկը դինց չարնես, աչկը դարձունքով չլծնես. Հայաստանին դու մորացել ես դու, թե հիշում ես ու նորից ինձ երկանչում, Հոլանջերին է արարար, աշխարը Սևանացո ճունարա, երկիրը այրյան, Հոլանջերին է անար, աշխարը Արմենյան, սրտիս մեջ է սանընթատ Հայաստան։ Մտնել ծովագյուղ սուպերմարկետը չի լինի, այստեղ ձևափոխություն կա, շատ հաճելի ձևափոխություն, իս տարի չէ եղել, բարև, բարև Աննա ջան, լավ, դու ո՞նց ես։ Ես ի՞նչ լավ ձևափոխություն եք արել։ Ես տարի չէ, ես տարի չենք եկել։ Մալացի, շատ հաճելի եմ։ Բաղեմի ծանոթն է։ Սուպերմարկետի աշխատող, այստեղի աղջիկները շատ բարեհամբույր սպասարկում են։ Ուրեմն քավառը փախլավան դարձել է 900 դրամ, 9 սիրելի գաթան չրերով 450-ը, տենց էլ մնացել է գինը, մի խոսքով, այսպիսի բաներ, հիմա կվերցնեմ անպայման սրանից,
Այս մասում էլ փոփոխություններ են տեղի ունեցել։ Վերևում են նորից սնվելու food court և ներքևում։ Այստեղ էլ տնական կամպոտիկները, ահա, տնական կամպոտ 2500 դրամ։ Ամեն ինչ ախորժելի և կարևորը համով, աղցանները։ Տերել թթուններն են 5000 դրամ։ Ցանկության դեպքում բացվում է և պլաստիկ ամանների մեջ կարող եք վերցնել։ Ստերել մսով կարկանդակ, ձկան գաթա և կոտլետներ, ձկան պիցաները, ստեղը կարտոֆիլ, տապական խոզի, թանը տնական 200 դրամ, 4 և 800 լիտրաժի հետ կապված ինչքան կվերցնի, 1 լիտր։ Ստեղ էլ արդեն խորովածային բաժինը, վերցրեցինք ձուկ, խոզի, խորոված, սունգ, կարտոֆիլ և ոնց որ թե քաբաբ վերցրեցինք, ձուկն էլ սիգը ընտրեցի, գները, իհարկե մի հատ նատախ տարիֆ էի խոհում, մեկ էլ եմ նաև իմ չիչխանը պատրաստած, որ ջրով բացենք ու խմենք, կաբաբը, խորովածը, սունկը, ձուկը և ռեժանը, հատե ոչ ինչ թող կպնի, հա, առանց կկները ուղակի կպրթեն, կգզեն, ու, ստեղ,
ստել Սալանդո ստիկեր։ Մենք որ եկանք, դարպասները փակ էին։ Մարդ են։ Բացեցին տարածքը, խոտերն են հնձել։ Մաքրություն ա գնում, երևի թե երկու շաբթի արդեն կբացվեն։ Այստեղ տնակները չգիտեմ երբ, բայց երևի թե ամառվա վերջ պատրաստ կլինի երկհարկանի քոթեջները։ Նորոգումը գնում սիլեկո մեքենան առաջ տանեն։ Մի ուրիշ հաճույքը։ Բայց ասեմ, որ մոծակներ տենց չկային, սայլ վարվեց, մոխրացավ։ Ոչ ինչ, մեզ ամեն դեպքում չխանգարեց։ Ասենք, որ սեզոնը բացվում ասենց լրություն ստեղ հաստատ չկա։ Մի հատ մոծակեր ուզում ինձ գծեր։ Ուսամ լսում են ծիտիկների երգը։ Թրչյունների։ Ուշադրություն էլ չդարձրինք սրանց։ Ես չի չխանա, որ կար արդեն ֆիրմային։ Չխմվեց նրանք, չբացեցինք։ Հիանալի սոկեր։ Չգիտեմ, ես սիրում եմ։ Հիմա էլ սրճում ենք հասած ծիրան։ Սենց բրամը հալվում ա։ Չիորիը, փիրուզագույնը աղի չկար, փիրուզագույնը սրանց աղիը,
սրանք էլ եմ շատ սիրում։ Լատնա։ Խմեմ չսարի։ Մորեկան ճիգա հարցեր։ Ավելի։ Հիմա մի տեսակ ալիք բարձրացավ։ Բնականաբար ապի կողմը ույնը փոքրեց։ Անվերջ կարելի է լսել այս ձայնը ու նայել։ Ջրային թերապիա։ Այլոց ասեմ, ջուրը սառը չէ։ Հուլիս ամսին ջուրը նորմալ տաքության է գալիս, օգոստոսից արդեն սկսում է նորից սառը։ Մեր հայ ազգի ծովն էլ Սևանն է։ Ինչ վա ծովը որ։ Ակների վարագույրներն էլ ոնց հասկացա բացել են, երևի որ արևի ժամանակ
արև մտի սենյատ, ներ թափանցի ներս, այս տնակն էլ տեղափոխել են այս կողմ, Coffee House. Այստեղ խոտ են հնձել, որ չորանը տանել։ Դուկ դուկ դո տամ սկող կերպտի լուսավորություն լինի։ Ոնց հասկացա, ներկել են նորից, ներկացա, լրություն էլ հետաքրքրություն ունի, որ մարդ չկա, մենակ մենք ենք ստեղ հանգստացողներից, իսկ տղաների մեքենաներն են, տերերի, աշխատանքներ են անում ներսում, հետ դրսում, մասնաշենքի հետևի մասում, հետնա մասում, թռչունների ձայնը, հազանց հարմար պապիչկանները, անցյալ տարի աչմերս թարթեցինք, մեկ էր ընտենանք, որ մի լաս եկել ու բարձացելը միջև վերջ ու կանգնել էր, պեսի թրնողներից չի, թրնողներից, ես կթերցնեմ, ասրենինները, շատ լավ հանգստացանք իրոք,
հեռան։